Այսօր Նինոսմինդայի Սագրեբուլոյում դեղի ունեցավ հերթական նիստն, իսկ օրակարգում հետևյալ հարցերն էին. Նինոսմինդայի մունիցիպալիտետի 2018 թվականի բյուջեի նանսվա հաշվետվության կատարման լսման և գնահատման մասին, Նինոսմինդայի մունիցիպալիտետի թափոնների կառավարման 2018-2022 թվականի պլանի հաստատման մասին. 2018 թվականի բյուջեի նանսվա հաշվետվության կատարման լսման և գնահատման մասին Զեկուցող Արզումանյան, Նինոսմինդայի մունիցիպալիտետի թափոնների կառավարման 2018-2022 թվականի պլանի հաստատման մասին Զեկուցող Մկոյան. Համաձայն եք այս կերպարակը։ Առաջին հարցը, որը վերաբերվում է Նինոսմինդայի մունիցիպալիտետի 2018 թվականի բյուջեի նամսվա հաշվետվության կատարման լսման և գնահատման մասին զեկուցեց Սամվել Արզումանյանը։ Նինոսմինդայի շրջանի բյուջեի կատարումը 2018 թվականի նամսվա ընթացքում։ Նինոսմինդայի քաղաքապետարանը տեղեկացնում է, որ շրջանի բյուջեի եկամտային մասը 18 թվականի նամսվա ընթացքում կատարվել է 60.2%-ով։ Պլանով նախատեսված 7.288.900 լարի փոխարեն 4.389.000 լարի, կամ էլ պլանով նախատեսվածից 2.899.900 լարի 1000 լարի քիչ։ Սեփական եկամուտը կատարվել է 77.6%-ով։ Պլանով նախատեսված 2.800.000 լարի փոխարեն 2.173.100 լարի, այդ թվում եկամտահարկը կատարվել է 107.8%-ով, պլանով նախատեսված 300.000 լարի փոխարեն 323.500 լարի, գույքահարկը կատարվել է 74%-ով, պլանով նախատեսված 2.500.000 լարի փոխարեն 1.849.600 լարի, ոչ հարկային եկամուտները կատարվել է 182.7%-ով, պլանով նախատեսված 185.000 բարի փոխարեն 338.000 լարի, ոչ ֆինանսական ակտիվների նվազեցումից առաջացած եկամուտները կատարվել է 322%-ով, պլանով նախատեսված 20.000 լարի փոխարեն 64.400 լարի, պետական բյուջեից ստացել ենք 1.813.900 լարի, պլանով նախատեսված 4.283.900 լարի փոխարեն, բյուջեի ծախսային մասը կատարվել է 42.9%-ով, պլանով նախատեսված 8.631.000 լարից ծախսվել է 3.709.300 լարի, ավականու համար պլանով նախատեսված 581.800 լարից ֆինանսավորվել է 388.600 լարի։ Արգեցին հարցեր, որոշ հարցեր պարզաբանումներ մեր համար մնացին թերի, ես նույն հարցերը, քանի որ ես պայն ներել այստեղ է, ես գուզեմ այժմ մեր մերի ներկայությամբ իմ հարցերը ուղղել նորից ոչ միայն Սագրեբուլոյին, նաև մերին և ձեզ։ Առաջինը հարցս ուզում եմ ասել, չնայած հանձնաժողովի մասին չխոսվեց, մենք բազմաթիվ առարկաներ ենք կազմել մեր հանձնաժողովի, ժամանակավոր հանձնաժողովի միջոցով, ուղարկել ենք մերյա շինարարությունների տարբեր, ուրեմն կարելի ասել, թերությունները վերացնելու համար, և մինչ օրս մենք ոչ մի պատասխան չենք ստացել, պիտի մեր, որ իմանանք, քանի որ մեր հենց աշխատանքի իմաստը կայանում էր նրանում, որ ընթացքում ոչ թե աշխատանքի ավարտից, հետո մենք ձեզ ուղղորդ թեինք, ուղղություն ստայինք, որ տարածքում, որ շինարարության մեջ թերություններ կան, ստայնում էր մեր աշխատանքի բնույթը դա էր, և մենք չենք զլացել, մեր հանձնաժողովը գնացել է ընթացքում, նորից եմ ասում, ոչ թե ավարտից հետո, որպեսզի մենք իմանանք, թե այդ նշված թերությունները ընթացքում վերացվել է, թե չէ։ Դա մեկ։ Երկրորդը, խոսքս վերաբերվում է ուրեմն պահուստային ֆոնդին, որը կազմում է մեր բյուջեի 90.000, իմ ամսվա մեջ 90.000-ը ծախսվել է 17.700 լարի, որը կարծում եմ շատ քիչ է, ինչպես գիտենք, այդ բյուջեն 90.000-ը բյուջեի համարվում է ոչ միայն արտակարգ իրավիճակներում մարդկանց օգնություն տրամադրելու, այլ նաև կարելի ասել կամ բազմաթիվ դեպքեր, որոնք սոցիալական փաթեթով, քանի որ մենք ունենք բալեր, բալերը չի երկում, ձեր տրամադրությամբ, հանձնաժողովի տրամադրությամբ այդ գումարները կարող է տրամադրվել քաղաքացիներին։ Կարծում եմ այդ 90.000-ից այդ 17.000-ը, որ ծախսվել է, շատ փոքր չնչին գումար է։ Ինչեր Լևոն, հարցերն որ ճամփաձեր, մենք ունենք համապատասխան Սագրեբուլոյի կոմիսիաներ, այդ հարցերը, որոնք որ ծախսել է, ճամփել է, կեսօր բարելու հասնել, դա կարելի է
այդ հարցերը տալ, մենք այդ ներս դոկումենտները բերենք, այսօր ծեզի ներկայացնենք դոկումենտալը, որտեղ անգիր մենք չենք հիշում։ Ռեզերվային ֆոնդի, իհարկե ես նոր գրեցեմ ձեր պատասխանը, չէ՞։ Ռեզերվային ֆոնդի մասին դուք ունեք Սակրեբուլոյից ներկայացուցիչ, ճիշտ չէ՞, պարոն Խաչատրյան, որը կամիսիան քննարկելը եւ վերնացած հարցերը, որոնք որ մեր շվել են, ինչ եղել, մենք կարող ենք մեր պրոտոկոլները սահ պատրաստեն, խնդրեմ ձեր համապատասխան կամիսիան կենան մեզի դիմը, մենք ձեզի յուրաքանչյուր դիմումներ ուղարկենք, որպեսզի դուք ուսումնասիրեք։ Երկրորդ հարցը, որը վերաբերվում է Նինոս Մինդայի մունիցիպալիտետի թափոնների կառավարման 2018-2022 թվականի պլանի հաստատման մասին զեկուցեց Սայաթ Մկոյանը։ Մենք անցյալ տարի դեկտեմբեր ամսին մենք հաստատեցինք Նինոս Մինդայի մունիցիպալիտետի թափոնների կառավարման պլանը, 5-ամյա պլանը, եւ այդ պլանը գործում է 18 թվականից մինչեւ 22 թվականը։ Այս պլանի մեջ կատարվել են փոփոխություն, մի քանի դեպի մեջ կատարվել է փոփոխություն, այսինքն այն փոփոխությունները, որոնք չի կատարվել 18 թվականին, պետք է փոխանցվի հաջորդաբար մյուս տարիների համար, որովհետև այս պլանում նախատեսված բոլոր այդ կետերը պետք է մինչև 22 թվականը Հայաստան պետությունը վերցրել է իր վերա պատասխանություն, որպեսզի այն հասցվի եվրոպական ստանդարտների։ Դրա համար մի քանի դեպքի մեջ կատարվել է փոփոխություն, այսինքն մի փոխանցիկային դարձել է 18 թվականից, դարձել է մյուս տեղափոխվել է մյուս տեղ։ Դրանցից են 18 թվականից տեղափոխվել օրինակի համար քաղաքի փողոցների մատման պլան գրաֆիկը, քանի որ այս տարի չունեինք համապատասխան գումարներ, քիչ էին գումարներ, և փողոցները տարեստարի շատանում են, ասֆալտապատվում են, և պետք է վերջնական իմի բերենք այն, որ մեր բոլոր ասֆալտապատ փողոցները պետք է արվեն, մաքրվեն գետից, դրա համար տեղափոխել ենք այդ 19 թվական, տեղափոխվել է նաև մյուս թվերին է տեղափոխվել, պետք է մունիցիպալիտետը ձեռք բերի ալվող մեքենա, ճերցան մեքենան, նու մենք ստեղ նախատեսել ենք, որպեսզի գտնենք այնպիսի դոնար կազմակերպություններ, որոնց պետք է ֆինանսավորեն այդ մեքենաները ձեռք բերելու համար, քանի որ դրանք շատ թանկարժեք մեքենաներ են և պետք ունենան։ Տեղափոխվել է նաև պետք է կոմունալ ծառայության աշխատողներ, աշխատակիցները ունենան համապատասխան հագուստ, այսինքն այսպես կոչված հատուկ շորեր, և այդ շորերը պատավորություն ենք վերցրել, որպեսզի գնդային 18 թվականին, քանի որ նորից բուջեի սուղ պայմաններից ելնելով, քանի որ ընդրական տարի էր այս տարի, դա տեղափոխվեց 19 թվական, որպեսզի մյուս տարի ապահովենք աշխատակիցներին բոլոր հատուկ սպեց հատուկներով։ Ահա հերացման վճարի մասին եմ ուզում խոսել, իրականում մեծ գումար չի 30 թետրին անձի համար, բայց նախապես պետք է ապահովել գյուղերը աղբարվելներով, կետոնոր այդ վճարը պահանջ է։ Եվ պահանջելու մեխանիզմն է էներգո մանակարարման հետ դա միացնել, հետագույն սխալ է ինձ կարծիքով, որովհետև եթե ես աղբի հեռացման փողը չեմ տալիս օբյեկտիվ պատճառներով, նրանք կարող են հոսանք անջատել, որը ընդհանրապես կապ չունի աղբյուրը։ Այդպիսի լեզակ հանկարծ չօգտագործվի։ Մեր գյուղի ամբողջ հին գյուղի գետակի ամբողջ թավը աղբյուրներից հեռու է 1 կիլոմետր։ Գյուղում գտնվող։ Մենք շատ լավ գիտենք։ Կարնանը մեր թաղից մի քանի հոգի, այդ թվում նաև իմ թվան, գնացել աղբար գեղներից մեկը բերել էին մեր տաշին, բայց ես նույնպես զայրացել եմ նրանց վրա, ասելով, որ այստեղ եթե դնում եք, միևնույն է, թաղի ճանապարհը այնպիսի վատ վիճակում է, որ այնտեղ մեքենա չի կարող մտնել, այսինքն հարց ինչումն է, նախ պետք է ճանապարհները կարգավորվի։ Նաև մունիցիպալիտետը ինչ որ տեղից եկամուտներ պիտի ստանա, չէ՞, գումարներ պիտի հայթայթեն, անդադար ծախսենք, գումար ուտից հայթայթեն, հետ ձեր ասած գումարները այնքան փոքր են, ներողություն, շատ փոքր են, թեկուց մեկ արկղի համար, եթե մեքենա գնում հասնում է այդ տարածքը, մեկ արկղի կամ երկու արկղի համար, այդ ծախսերը նույնիսկ չի փակում, ես գիտեմ,
Մենք եթե այս տեղի չվերցնենք, ոսանք ենք վարում ամբողջ գյուղերը, ներողություն Դավիթ, ես վերցնեմ, ամբողջ գյուղերը կառավարելու մենք այսօր ոսանք այն երկու հարցերը, որոնք քննարկվեցին նիստի ընթացքում Սակդեբուլոյի պատգամավորների կողմից ընդունվեցին։ Շնորհակալ։ Բեն ձերը պա։